այսօր Արտաշատ քաղաքում, հա, Արարատի մարզում առաջի մասնագիտացած դահլիճն է բացվում, այսօր մենք բացում ենք անում։ Հավորում եմ և հայտարում եմ այս դալիճը այսօրվանից բացված։ Հետիք ճան, մարզրեք, ժեղացեք, ապորձանք և հավորվանք։ Ես 8 տարեկան եմ, ես 2 տարի զբաղվում եմ Կյոկուշին կարատեյում։ Ես Աշոտ Գասպարյանն եմ, 10 տարեկան եմ, Երևանի առաջնությունում հաղթել եմ գրավել եմ առաջին հորիզոնականը։ Ես Գևոր Օմանյանն եմ, 8 տարեկան եմ, 1 տարի զբաղվում եմ Կյոկուշին կարատեյում։ Ես արդեն 1 տարի ինչ պարապում եմ Կյոկուշին կարատեյում։ 1 տարի է պարապում եմ Կյոկուշին կարատեյում։ Պետրոս Համբարձումյանը, ոնց էր նշեց, ախն 13 տարի է մարզում այի մոտ, ունի Սև Գոտի միջազգային կոչում։ Ես ուզում շնորհակալություն հայտնել մեր ֆեդերացիայի նախագահին, որ միշտ մեր կողքին է, աշխատում ավելի լավագույնին հասցնել։